Kıyanalik amemantselen lusine ingel korelin. Am sirilen yerper pagerin. Nor ban asel petçe. İnç kuzenay yes asel. Vur zel bolori hişovitsan meç. Mına hetevyalı. Vur ays tüm tangaranı. Ben parzapes tüm tangaran çe. Mitkı sayı. Hay hokevor yerki. Միշտադարյան մեր տաղերի, գանձերի, շարականների, ինչ ասեմ, այս բոլորի հոգևոր երաշտության կենտրոն պետք է լինի, որի անունը պետք է լինի ենթադրենք Լուսինե Զաքարյան Թումթանգարան։ Փորձենք այսօրվա սերունդներին ներարկել Լուսինեի և Խորենի արածը, հայրենասեր այդ վերաբերմունքը մեր մշակույթի նկատմամբ, մեր երկերի նկատմամբ, այն ինչ որ պատկանում էր եկեղեցուն, դուրս բերեցին եկեղեցու պատերից և դարձրեցին համերգասրահների և ողջ ժողովրդի և ոչ համայն երաշտասեր մարդկության սեփականությունը, զմայլանքի առարկա։ Այս սխրանքը արեցին այդ երկուսը։ Եվ Լուսինեն Խորենի միջոցով, Լուսինեն գնաց դեպի դարերի խորքը, այնտեղից հանեց մեր հին միջնադարյան երկերը, Նարեկացի, Շնորհալի, Խորենացի, Մովսես Խորենացի ու Մաշկոց և բոլորը, և մի նոր փայլով, մի նոր մի գեղեցիկ հմայքով, մի վերությամբ ներկայացրեց այդ բոլորը, մաքրելով այդ բոլորը փոշուց։ Ինչ կուզենայի մաղթել այսօրվա երգիչ երգչուհիներին։ Լուսինեն ինչ ուղերձ կհղեր բոլորին։ Ինչպիսի տիտղոսներ ստանաք սիրելի երգչուհիներ և երգիչներ հետագայում։ Ինչպիսի օլիմպոսի բարձունքներ նվաճեք, հիշեք մի բան, որ մնացեք պարս, մնացեք մարդկային և մնացեք համեստ։ Ես չեմ կարող այստեղ չհիշել Բեյրութում, երբ որ Հալեսյան եղբայրները հրավիրեցին Շիրակ երկարանի սրահը, այդտեղ ուրեմն ցույց տվեցին, ուրեմն Շիրակ երկարանը բացվեց, այդտեղ գրված էին երգերը և նոտաները։ Լուսինեն տեսավ Բարսեղ Կանաչյանի երգը, օրորոցայինը, գրվում են նոտաները երգը և վերջում գրվում են լավագույն կատարողների անունները։ Գրված էր Լուսինե Զաքարյան, հետո գրված էր Գոհար Գասպարյան։ Մի ուրիշ երգչուհի որ լիներ, կասեր, դե տեսնում ես Սուսան ջան, ես այդ երգը ավելի լավ եմ երգում, քան թե Գոհար Գասպարյանը։ Բայց նա Լուսինեն էր, նա այսօրվա սովորական են մեծամիտ երգչուհիներից չէր, նա ընդհանրապես երկու բառ ասեց. Սուսիկ, ամոթ է, ուշացա, Սուսիկ, ամոթ է, 74 թիվ, երբ որ արդեն ինքը հրճակ ուներ, համբալ ուներ, ընդհանրապես այդ երկու բառը ամոթ է, ոնց կարելի է, Գոհար Գասպարյանի անունը աշխարհահռչակ Գոհար Գասպարյանի, որ Չիոչոսանի հագուստներ նվիրվել իրեն, Մադամ Բատերֆլայի լավագույն երգչուհի կոլորատորային սոպրանոն, որ գրվի Գոհարի անունը Լուսինեից հետո, Սուսիկ ամոթ է։ Ես կխնդրեի բոլոր այսօրվա երգիչ երգչուհիներին, ընդհանրապես բոլորիս մի քիչ համեստափայլ լինենք, նմանվենք Լուսինեին։ Իսկ Խորենն էլ, որ Լուսինեն մահացավ 92 թվին, ասեց, ես ապրեմ, որպեսզի հավերժացնեմ Լուսինեի հավերժությունը, անմահացնեմ Լուսինեի անմահությունը։ Եվ այս գաղափարը, որ ստեղծել թանգարան, իրականացրեց Խորենի եղբորորդին, Ռաֆի Բալյանը, փառքը պատիվ իրեն, որովհետև և կյանք դրեց, և ոգի դրեց, և ֆինանսական ամեն ինչ արեց իր ընտանիքով, Պատրիցիան, աղջիկները, ամեն ինչ արվեց, որպեսզի վերականգնվի մասամբ այն տեսքը, որ ուներ այդ ճաշասենյակը, որտեղ որ ապրում էին Լուսինեն ու Խորենը։ Եվ ես կխնդրեի բոլորիս նորից հիշել, որ սա ոչ միայն Լուսինե Զաքարյանի ու թանգարանը, այլ մեր միջնադարյան հոգևոր երաշտության կենտրոն, որովհետև նրանք դրանով զարդը դարձան մեր բեմի 60-ական թվականներին, զարդը դարձան և առ այսօր մեր սրտի մեր հոգու մեջ են։ Մենք հարուստ ենք, որովհետև ունեցել ենք Լուսինեն։ Շնորհակալություն։